Ժամանակ չունեինք ու մարդկանց կյանքերի հետ գործունեինք, հիմա ժամանակ ունենք ու պետք է մտածենք ինչ կարգավորում գտնենք։ Մի շարք մեր հայրենակիցները, որոնք սեփականացրել են այդ նկուղները, օրինակ արտագաղթել են ու այդտեղ չեն բնակվում ու Աստված մի առասց է, լինի օդային տագնապ կամ լինի երկրաշարժ կամ այլ սուր իրավիճակ, մենք խնդիր ունենք այստեղ ու պետք է մտածենք ոնց այդ նկուղները խելքի բերենք ու բաց պահենք քաղաքացիներին պատասխանելու համար։ Մյուսը ավելի շատ առաջարկ, ոչ թե հարց, մարզերում, օրինակ Լոռու մարզի օրինակով ես կարող եմ բերել, ապաստարանների հետ կապված բավական մեծ ծավալի աշխատանք է տարվելու, խելքի են բերել, հարմարացվել են քաղաքացիներին պատասխանելու համար բոլոր անհրաժեշտություններով, բայց խնդիրը կանում է նրանով, որ շատ քաղաքացիներ ուղղակի չգիտեն այդ ապաստարանների տեղը, և եթե կարիք լինի դրանց ցօգտվելու, մարդիկ ուղղակի չեն իմանալու որտեղ են այդ ապաստարանները, ուղղակի կառաջարկեմ, որ որոշակի ուսուցողական այսպես պրոցես էլ գնա, մարդկանց տեղյակ պահեք, օրինակ ինքս այցելել եմ, տեսել եմ Լոռու մարզում, Ալավերդի քաղաքում, օրինակ որտեղից գալիս եմ, մեծ մեծ աշխատանք է տարել այնը իսկապես, բայց ցավոք սրտի քաղաքացիները չգիտեն ապաստարանների տեղը։ Շնորհակալություն, նախ առաջին անդառնամ ձեր հարցի սկզբնական մասին, այդ քանդելու հետ կապված, կարծում եմ դա հարցի լուծում չի, որովհետև եւ նաեւ մեր ջարդելը, դռները ջարդելը, որովհետև այդ քաղաքացին մեծ հաշվով կարող է դատական հայց ներկայացնել, և մենք խնդիրներ առաջ կանգնենք, և մանավանդ, որ դա մեր տիրություն չի, դա ավելի շատ տեղական ինքնակառավարման մարմինների խնդիրն է։ Պատերազմի օրերին բնականա մենք բոլոր միջոցառումները իրականացնել ենք, որպեսզի բնակության անվտանգություն ապահովենք, միանշանակ։ Հաջորդը դա կապված ապաստարանների հետ և Լոռու մարզի հետ։ Ձեզ ասեմ, որ մենք շատ լավ օրինակ ունենք արդեն Տաուշի մարզում, այդ քաղաքացական պաշտպանության հենակետերի հետ կապված, որ ես ասացի, այնտեղ նաև իմ այցելության ժամանակ առաջարկություններ եմ արել, և տեղական ինքնակառավարման մարմինները շատ լավ ձևով ողջունել են, և արդեն ապաստարաններում նաև հարցը բարձրացրել եմ, որ մենք ունենանք ոչ միայն, ասենք, ուղղակի ապաստարան, այլ նաև այդ ապաստարանում ունենանք որոշակի քանակ սննդամթերքի, չորորապահիկի և ջրի ու դեղամիջոցի, առաջին անհրաժեշտության դեղամիջոց, որը որ հասկանում ենք, երբ որ տագնապով բնակիչը դուրս եկավ, չեմ կարծում, որ ես երեք ինչ որ ասեցի, դրանք բոլորը հավաքի միասին դուրս բերի, և գոնեմ որոշակի ժամանակահատվածի համար մենք ունենանք նման միջոցներ, ապաստարանում գտնվող բնակիչներին կարողանանք մինիմալ պայմաններ ապահովենք, դա առաջինը։ Երկրորդը կապված ապաստարանների տեղերը իմանալու հետ, երևի թե նկատել եք, որ տարվա սկզբից մենք արդեն պարբերաբար իրականացնում ենք պարապմունքներ, անգամ դրատվական միջոցներով հայտարարում ենք, որպեսզի բնակչությանը խուճապի չմատնենք։ Օրոսինչ շրջանում իրականացվել է շչակների գործարկում, և բնականաբար այդ շչակների գործարկման հետ միասին նաև իրականացնում ենք պարապմունքներ, քաղաքացական պաշտպանության պարապմունքներ բնակչության պատասխանման հարցերում։ Առաջնությունը տվել ենք դպրոցներին, մանկապարտեզներին, որպեսզի նախ առաջինը մեր մատաղ սերնդին կարողանանք ապահովենք և ուսուցանենք, որից հետո արդեն բնակչության հետ բնականաբար այդ պարապմունքները լինելու են պարբերաբար, և դա միտված է, որպեսզի կարողանանք ժամանակի ընթացքում մեր բնակչությանը նաև ուսուցանենք, խուճապի չմատնվեն, այ տագնապի շատ կարևոր է, որպեսզի բնակչությունը խուճապի չմատնվի, և արդեն նաև այդ պարապմունքների ընթացքում մարդիկ իմանալու են ստեղերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փիլոյան, շնորհակալություն ձեր կողմից ներկայացված համապարփակ զեկույցի համար։